Պարոն Թադևոսյան, այսօր կարծես ձեր իրականացրած ակցիան համացանցի ամենակննարկված թեման էր, երբ Միասնիկյան պողոտայում հայտնվեց զեբրի նման ներկված էշը։ Ինչի հետ էր սա կապված, ինչ ակցիա էիք իրականացնում։ Ուրեմն ակցիան կապված էր նրա հետ, մենք երեք խնդիր էինք ուզում լուծեինք։ Նախ առաջինը, որ կենդանաբանական այգին երևի շատ վաղուց այսքան ուշադրություն չէր ստացել ու բոլորը, նաև մենք էլ համոզվեցինք, որ այնտեղ կենդանիները նախ շատ լավ են պահպանվում ու փախնել այնտեղից գրեթե անհնար է։ Երկրորդը, որ ինչ որ ուզում էինք բացահայտենք, դա մեր ընկերության մարքեթինգային քայլներ այն առումով, որ մեր մասկոտը, այսինքն մեզ ներկայացնող կենդանին, մեր բրենդը ներկայացնող կենդանին զեբրն է, որը որ շատ տարածվել է այս վերջի ժամանակներս։ Ուշադրություն ուզում ենք գրավենք հենց որ ամսի 8-ին մեր բացումն է ու զեբրը արդեն քաղաքում է, իրական զեբրի մասով, ու այդ էր ընդհանուր առմամբ մեր գաղափարը։ Ու ինչպես նաև երրորդը, հենց քանի որ մենք բանակցություններ ենք վարում կենդանաբանական այգու հետ այն մասով, որ ուզում ենք զեբրները, որոնք որ բնակվում են սպային կենդանաբանական այգում, վերցնենք մեր պատրոնաժի տակ, ու նաև այդ դրա վրա ենք ուշադրություն ուզում դարձնենք։ Այդ երեք կետերն էլ ինձ թվում է փայլուն ստացվեցին։ Պարոն Թադևոսյան, տեսեք, դուք զեբրերի մասին եք խոսում եւ ասում, որ անգամ պատրաստ եք ձեր հոգածության, հա, խնամակալության տակ վերցնել կենդանուն, բայց շատ կենդանիների պաշտպաններ այսօր ահազանգում էին, որ այս դեպքում իշուկի համար վտանգավոր նյութերով հնարավոր է ներկված լինի։ Շատ լավ հարց է, որտեղ համացանցի մի կեսը հենց դրա մասին է խոսում։ Դե մենք էլ գիտեինք այս ամեն ինչը սկսելուց, որ լինելու են նման զրույցներ, ու բնականաբար մենք վարվել ենք կենդանոց շատ նուրբ, այսինքն բոլոր ներկերը դրանք բուսական ծագում ունեցող ներկեր են, այսինքն այն որ ձուն ներկում ենք մենք զատիկին, հա, կամ ինչ որ նման անվտանգ նյութերով է ներկված ու ալյուրով, սպիտակ մասն էլ ալյուրն է, այսինքն ինքը ոչ մի վտանգ չի սպառնում, նույնիսկ սենց տիրոջ հետ էինք խոսում քիչ առաջ, որ ասենք արդեն լողացնելու ժամանակն է զեբրիկին, ասում բան, իշուկին, ասում է, չէ, չէ, չեմ լողացնելու, սենց շատ ավելի լավն է իրա տեսքը ու մեծ հետաքրքրություն կա իրա նկատմամբ։ Ամեն դեպքում ամեն ինչ արված է, որ ոչ մի խնդիր չառաջանա կենդանու առողջության հետ կապված, ինքը լիցենզավորված գործունեություն է, ամբողջությամբ համապատասխանում է Հայաստանի Հանրապետության օրենքներին, ոչ մի խնդիր չկա կապված կենդանու առողջության, իրավական։ Ասացիք, որ օրեր անց արդեն Երևանում կլինի նաև Զեյրոն, կխնդրեմ նախաձեռնության մասին պատմել, քանի որ քաղաքացիներից շատերը չգիտեն ինչի մասին է խոսքը։ Ուրեմն ինքը հայկական առաջին արհեստական բանականությունն է, ամբողջապես հայկական հայ ծրագրավորողների կողմից իրականացված։